Այս պահին հետազոտվող պացիենտը որևէ գանգատ չունի, հետազոտվում է հաստաղուկ հաղցկեղի հայտնաբերման անվճար ծրագրի շրջանակում։ Պարտադիր չէ գանգատ ունենալ սքրինինգային այս ծրագրից օգտվելու համար։ Պարտադիրը միայն տարիքն է՝ 45 և բարձր։ Ծրագրի ընթացքում հետազոտվել է մոտ 500 հիվանդ, 107 հիվանդի մոտ հայտնաբերվել է հաստաղու պոլիպներ, 64 հիվանդի մոտ հայտնաբերվել է հաստաղու քաղցկեղ։ Քաղցկեղով 64 հիվանդից 11-ի մոտ որևէ ախտանշան չի եղել, այսինքն եթե այս մարդիկ պարզապես հետազոտման չգնային, իրենց հիվանդության մասին իմանալու էին արդեն այն փուլում, երբ բժիշկների համար շատ դժվար էր լինելու նրանց օգնել։ Սքրինինգային ծրագրի նպատակը հենց դա է՝ քաղցկեղի վաղ հայտնաբերումը, կամ գուցե քաղցկեղ չէ, բայց հետագայում կարող է վերածվել քաղցկեղի։ Արդեն 6 ամիս ուռուցքաբանության ազգային կենտրոնում իրականացվում է աղիքային քաղցկեղի բացահայտման անվճար ծրագիր։ Նպատակը վաղ հայտնաբերումն է, որը հնարավորություն է տալիս էնդոսկոպիկ եղանակով հեռացնել տվյալ գոյացությունները և խուսափել մեծ վիրահատություններից։ Այս 6 ամսվա ընթացքում բազմաթիվ էնդոսկոպիկ վիրահատություններ են կատարվել։ Ծրագրի շրջանակում մարդկանց մոտ հայտնաբերված պոլիպները հեռացվել են։ 4 հիվանդի մոտ հայտնաբերված վաղ շրջանի քաղցկեղը նույնպես հնարավոր է եղել էնդոսկոպիկ եղանակով հեռացնել։ Ովքեր գոնե թեթև գանգատներ ունեն կամ եթե նույնիսկ գանգատ չունեն, բայց ուզում են իրենց ապահով զգալ և 45 տարեկանից բարձր տարիք ունեն, կարող են դիմել ուռուցքաբանության ազգային կենտրոն անվճար հետազոտման։ Անվճար սպասարկվելու են բոլոր նրանք, ովքեր կհասցնեն հերթագրվել մինչև հուլիսի 1-ը։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։